Տիանջինի Բինհայի աչքանունով հայտնի Բինհայի հանրային գրադարանը Չինաստանում հանդիպող ֆուտուրիստական ապշեցնող կառույցներից մեկն է։ Այն նախագծված է եռաչափ BB տեսքով, ակնախորոցնել ձևավորում են 5 հարկով կասկադով դասավորված գրադարակները։ Ընդհանուր առմամբ գրադարանը զբաղեցնում է ավելի քան 33,000 քառակուսի մետր տարածք։ Ստորգետնյա հատվածում գրքերի պահեստներ են տեղավորված, առաջին հարկում երեխաների ծերերի համար նախատեսված ընթերցասրահներ են, երկրորդ-երրորդ հարկերում ընթերցասրահներ, հանգստի գոտիներ։ Գրադարանը բացվել է 2017 թվականին։ Շինարարությունն ի դեպ ռեկորդային 3 տարվա ընթացքում ընդամենը իրականացվել է։